Եվրոպամետ Մայասանդուն կշարունակի ղեկավարել Մոլդովան առաջիկա 4 տարում։ 3 նախագահական ընտրությունների երկրորդ փուլում նա ստացել է ավելի քան 55% ձայն, առաջանցնելով սոցիալիստ ռուսամետ Ալեքսանդր Ստոյանոգլուից։ Մոլդովա, ես տում վինգատվարեմ։ Մոլդովա, դու հաղթեցիր, այսօր հարգելի մոլդովացիներ, դուք ժողովրդավարության դաս տվեցիք, որ արժանի է գրվել պատմության գրքերում, այսօր դուք փրկեցիք Մոլդովան։ Սանդուի մրցակից Ստոյանոգլուին երկրի ներսում ձայն էր տվել մոլդովացիների շուրջ 52%-ը, սակայն նա պարտվեց, երբ սկսեցին հաշվել արտասահմանում ստացված աննախադեպ 325,000 ձայները։ Սպուրքի գերակշիռ հատվածը 80%-ը ընտրել էր 52-ամյա Մայա Սանդուին, ով խոստանում է Մոլդովան եվրոինտեգրման տանել։ Դիասպորան, ես դու իմիտուարը, դիասպորա նոստրը նյամայդատ։ Մեր սփյուռքն այսօր ևս մեկ դաս է տվել մեզ, որից մենք բոլորս պետք է հետևություններ անենք։ Արտերկրի մոլդովացիները ևս մեկ անգամ ցույց տվեցին, որ Մոլդովան նույնքան ուժեղ է բաբախում իրենց սրտերում, որքան մեր։ Ընտրությունների երկու փուլերն էլ անցան թեժ պայքարում։ Սանդուն դեռ քվեարկությունից առաջ էր ահազանգում, թե Ռուսաստանը փորձում է միջամտել զանգվածային ընտրակաշարքի և ճնշումների միջոցով։ Մոսկվան հերքում էր այդ մեղադրանքները։ 3 սակայն քվեարկության օրը ևս Մոլդովայի ոստիկանությունը հայտարարեց, թե հիմնավոր ապացույցներ ունեն, որ ընտրողներին զանգվածաբար տարել են տեղամասեր, ինչն արգելված է օրենքով։ Հետաքննում են նաև վկայություններ, որոնց համաձայն չվերթներ են կազմակերպվել Ռուսաստանից, Բելարուսից, Ադրբեջանից և Թուրքիայից։ Ռուսաստանի աջակցությունը վայելող սոցիալիստ Ալեքսանդր Ստոյանոգլուն մրցակցի հաղթանակը դեռ չի ճանաչել։ Փոխարենը Սանդուին արդեն շնորհավորել են Գերմանիայի, Ֆրանսիայի, Լեհաստանի, Ռումինիայի, Ուկրաինայի, Վրաստանի և Եվրոպական այլ երկրների ղեկավարներ, ինչպես նաև Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա ֆոն դեր Լայենը։